Շնորհակալություն։ Պան Ջանգիրյան, ես ներողություն եմ խնդրում կոնկրետ թեկնածի վերաբերյալ հարց չտալու համար, ես չեմ ուզում առիթը բաց թողնել եւ ուզում եմ ձեզանից հետաքրքրվել այն բոլոր մտահոգիչ տեղեկությունների մասին, որոնք պատտվում են ձեր այսօրվա կարգավիճակի եւ գործունեության մասին, մասնավորապես որ դուք դատական իշխանությունը դարձրել եք գրպանային իշխանություն եւ բացառապես ձեզ հետ ճշտելով են դատավորներ սկսել վճիռներ կայացնել, ինչը որ հասկանալի է դատական իշխանության դեպքում ամենաանթույլատրելին է, որովհետեւ սահմանադրությամբ Հայաստանում դատական իշխանությունը անկախ է եւ անկախ է նաեւ բարձրագույն դատական խորհրդից։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Փորձեմ այնպես պատասխանել, որ այս հարցը բազմիցս չկրկնվի։ Նայեք, բարձրագույն դատական խորհուրդը ըստ էության դատական իշխանության բարձրագույն մարմինն է, եւ ես չեմ կարող մասնակցել ոչ դահլիճի աջ հատվածի, ոչ ջախ, ոչ էլ կենտրոնում նստած հատվածների այս քաղաքական քննարկումներին, որ 8-րդ գումարում եմ գնում է դա։ Ես իրանք չունեմ, որովհետև ինձ վրա թեկուզ ես դատավոր անդամ չեմ բարձրագույն դատական խորհրդի, բայց ինձ վրա տարածվում է դատավորի էթիկայի եւ արգագծի կանոնները, ուստի ես պետք է ձեռնպահ մնամ քաղաքական որևէ գնահատականներից։ Բայց դուք կոնկրետ մեղադրանք եք հնչեցնում եւ ես ի պաշտոնե պարտավոր եմ դրան պատասխանել։ Նախ ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը կոլեգիալ մարմին է, ինքը կազմված է 10 անդամից, որից 5-ը դատավոր են, 5-ը իրավաբաններ են, գիտնականներ են, եւ թեկուզ խորհրդի նախագահը, ես նախագահ էլ դեռ չեմ, պաշտոնակատար եմ, որևէ առանցին լիազորությամբ օժտված չէ։ Ավելի, բարձրագույն դատական խորհուրդը որևէ դատավարական գործառույթով օժտված չէ, ոչ միջդատական վարույթում, ոչ դատական վարույթում, ոչ էլ բնականաբար այդ հողարկման վարդներում վերադաս ատյաններում։ Հիմա ես դժվարանում եմ պատկերացնել, թե այդ ճնշումները խորհրդի մի անդամը ինչպես է իրականացնում, ինչ լծակներով, ինչ միջոցներով, առավել ևս դուք գիտեք, որ իմ այդ խորհրդում ընդունվելուց ի վեր քրեական, ես հասկանում եմ, ձեզ հետաքրքրում է քրեական արդարադատության ոլորտը, որևէ համալրում դատավորների տեղի չունեցել, ընդհակառակը երկու դատավորներ, մեկը դիմել է, տեղափոխել է արտասահման, բնակության վայրի մեկ այլ աշխատանքի դուրս են եկել։ Այսինքն մնացել են նույն դատավորները, որոնք նշանակված են եղել դեռևս առաջին նախագահի օրոք, երկրորդ նախագահի օրոք, երրորդ նախագահի օրոք, եւ մենք աշխատում ենք այդ կոնտինգենտի հետ։ Մենք նաև հեռախոսով ենք խոսել այս հարցի հետ կապված, Տիգին Թովմասյան, ես էլ դա պիտի բարձրացնեմ, որ ձեզ կալանավորներից որևէ մեկը, չեմ ուզում անունը բարձրացնել, եթե կարիքա դուք ասեք, ասել է, որ ես ճնշել եմ վերաքննիչ, չգիտեմ, որ դատավորների վրա, որպեսզի ինչ-որ այս կամ այն որոշումը կայացնեն։ Հիմա տեսեք, ինքս այդ ձեր վկայակոչած, դուք շատ լավ գիտեք, երկրորդ նախագահի ժամանակ, այնուհետև նաև երրորդ նախագահի ժամանակ տարի 3 ամիս հանիրավի անցկացրել են բանտում իմ ընկերների հետ, չէ՞։ Ես արդարացվել եմ 12 տարի անց եւ իմ իրավունքների խախտումը ճանաչել է ոչ միայն Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի քրեական գործերի պալատը, այլ նաև եվրոպական դատարանը, նաև մեր մի շարք ընկերների, եւ ես չեմ պատկերացնում, թե ասենք ինչպես ես կարող եմ ճնշել դատավորների վրա, որպեսզի ապագայում եւս Հայաստանի Հանրապետություն ունենա հանիրավի դատապարտված մարդիկ։ Ես կանով բավարարվում եմ։ Արձագանք Տիգին Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, ես լավ եմ հիշում ձեր ազատազրկման տարիները, եւ նաեւ ուզում եմ բարձրաձայնեմ, քանի որ դուք մասնավոր մեր, մասնավոր չէ, բայց պաշտոնական զրույցը գաղտնազերծեցիք, ես ուզում եմ ասել, որ այո, պարոն Չարչյանի առողջական վիճակով պայմանավորված, երբ որ ես տեսակցեցի նրան, պարոն Չարչյանը ահազանգեց, որ ձեր ցուցումով է իրականացվում նրա նկատմամբ խոշտանգում, հետապնդում, հետևաբար ես նաև ահազանգը հնչեցրեցի ձեզ, նաև խնդրելով, եթե այդպիսի բան կա, ձեռնպահ մնալ։
ներողություն ավարտեմ հարցս, պան Ջանգիրյան, դուք խոսելով բարձրագույն դատական խորհրդի լիազորությունների մասին, մատնանշեցիք սահմանադրությամբ եւ ընդհանրապես իրավակարգերով բարձրագույն դատական խորհրդին վերապահված լիազորությունները, բայց ես խոսեցի փաստացի ձեր լիազորությունների մասին, որ շատ հաճախ դատավորները հյուրընկալվում են ձեր սենյակում եւ դուք այդ ճանապարհով եք նրանց իշխում, այսինքն դուք ցուցումներ եք տալիս կոնկրետ մարդկանց ձեր սենյակ հրավիրելով, երբեմն դուք եք գնում դատական, բայց արդեն դատանային նախագահների մոտ, որևէ առիթով եւ ակնդեդ հետեւում եք հատկապես քրեական գործերի քննություններին։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, այդ խնդիրը, որ բարձրագույն դատական խորհուրդ եւ ոչ միայն ինձ, խորհրդ տարբեր անդամների այցելում են դատավորներ, մի քիչ ծիծաղելի է։ Իսկ ով այցելի։ Օպերատիվ աշխատողներ այցելեն, դատախազներ այցելեն, ովքեր այցելեն։ Սա բարձրագույն դատական խորհուրդ է եւ յուրաքանչյուր դատավոր իրեն հուզող խնդիրների, դատարանի արխիվայից առածած խնդիրների մասին զեկուցում է մեզ։ Օրինակ, այսօր մենք արդեն այսօրվանից պաշտոնավորում են երկու նորանշանակ դատավորներ, մեկը Արմավիրին նստավայրում, մյուսը Լորի մարզում։ Պատկերացնում եք, առաջի օրը դատավորը գնացել է գործի եւ իրեն մակագրել են 954 քաղաքացիական գործ։ Հիմա այդ դատավորը ում արչեւ այդ խնդիրը բացասնի։ Պարզ է, չէ՞, որ այդ 954 քաղ գործը միայն վարույթ ընդունելը առնվազն մի ամիս, ամիս ու կեսվա խնդիր է, իսկ այդ դատավորը ունի մի քանի օր ժամանակ։ Հիմա այդ խնդիրը այդ դատավորը կամ մեկ այլ դատավորում արժե բարձրացնի, մերի ազգային ժողով խթրեմ լուծեք, թող գան այստեղ եւ այլն։ Ժամանակը։